այս էմոջիները տեղ հասան, եւ մեր ակումբը վերադարձել մեր շատ լավ ընկեր Ղանդիլյանը բարձր ծափերով։ Երեխու դաստիարակ է, այ ախպեր։ Արա հայաթը կայնացեմ ախպեր, պուճուր քարերով խփում ախպեր։ Ֆրացել եմ, էտում եմ ախպեր, հետևիցս թքում ախպեր, հետևիցս թքում, կարարկապներ, չէ, չկապապես կարարկապներ, չէ ախպեր։ Մեծին պետք է հարգի ախպեր, սովորցրա մեծին հարգի ախպեր։ Ախպերս հասկացա, Գագու ջան, դու էլի իմ ընկերն ես, բայց դու մի հատ ասա, դու ինչ ես արել, որ ինքը իրան տենց ա պահում։ Դե ախպեր, պահկվոցի խաղալուց, ասենք, թեթև աչքի տակով նայում եմ ընկեր, բայց ասենք, էդի պա Գոռ անունը երկու օ-ով գրեք։ Հա, չէ, քեզ բլոկ եմ արել, կներես, հա։ Հա, կներես։ Մոռացել էի։ Շոքա, շոքա, մամա ջան, շոքա, մամա ջան։ Իրավիճակ դերասանական քննության ժամանակ։ Տղա ջան, չեմ սիրում այդ բառը ասել, բայց ոնց որ տաղանդավոր ես։ Հա, մեկ է պապան ասեց, էս փողը վեկալ, մի հատ ճամփին մտի սուպերմարկետ, մի հատ սև տոպրակ վեկալ, էս փողը դի մեջը, որ չերևա, որ փող ա, էլի։ Տար տու էդ դասախոսին, բայց ընես կանես էդ կողի նստած քյալը ալկաշը չջոգի, որ փող ենք տալի։ Իսկ սիրած հումորիստ ունես։ Ճիշտն ասած, շատ պատահական մի անգամ ձեր ստենդափներից մեկին պատահական ձրի մտել եմ ու նայել եմ, շատ հավանել եմ։ Ոնց ձրի մտել ա։ Չեմ ջոգում ուրախանամ, որ ինձ ասում, թե գժվեմ, որ ձրի ա մտել, մի րոպե։ Խաղամ հիմա տոպրակ քամու ժամանակ։ Տոպրակ, տոպրակ քամու ժամանակ։ Խարիզմայով, խարիզմայով։ Այտենց, այտենց։ Սա բարա։ Հիշեցի ամերիկյան գեղեցկություն ֆիլմը։ Տղա ջան, բրավո! Ախպեր, էս տոպրակը ձեզի պետք գալու ա, թե գցենք էդ հա, ախպեր։ Տղա ջան։ Տղա ջան, ստոպ! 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 Տղա ջան, ստոպ! Ստոպ! Տղա ջան, ստոպ! Շուտ ասելուք։ Շուտ ասելուք մի հատ, ասա նշանակենք գնա։ Բոմբարդիրո կրոկոդիլո։ Թուն, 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 սահուր։ Ապրես, բրավո։